ջույց սիրանյուն հաղորդաշարի հերթական թողարկումն է այսօր մեր հյուրն է պատմաբան մատենագիր հայաստանի հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ արգամ այվազյանը բարի ձեզ պարոն այվազյան այս տարի լրանում է գրատապության 500 ամյակը եւ 유նեսկո նրճակել է Երևանը գրքի մայրաքաղաք որպես մշակութաբան ինչ կարող եք ասել որքանով է ինք արժանի այս կոչմանը եւ արդյոք միջոցառումներին ծանոթ եք կարողանում ենք արժանավորին պատրաստվել Ես ինչ վերաբերում է ձեր հարցի առաջի մասին, պետք է ասեմ, այո, Հայաստանը, այդ Երևանը արժան է լինելու գերագույն ազգային մայրաքաղաք, ինչ վերաբերում է հայ տպագրության 500-ամյակին, այո, այդ տեսակետից նույնպես, քանզի Հայաստանը հայ ժողովրդի աշխարի լինելով աշխարի հնագույն ժողովրդերից մեկը, մշտապես գրապաշտ գրասեր պատմություն ունի այս տեսակից անշուշտ շատ արժանին է երկու հովերաններն այս տարի 12 թվականին նշելու արումով Ինչ վերաբերվում է ես հասկանում եմ նաև հարցի յենթա յենթատեքստը այո Այն փոինի, երբ ամեն օր մեզ մոտ գրախանու թե փակվում փողայինները չեն բացվում Ցավոք սրտի պետք է նշեմ որ խորտան իշխանության, այսպես ասած, տապալումից կամ անցումից հետո Հայաստանի անկախության տարիներին, այս վերջին 20 տարվա ընթացքում ցավոք, դա ի ցավserde եմ նշում, մեր պետությունը չկարողացավ, առայեսուր չի կարողացել, տերը լինել այն ժողանգությանը, ղեկավարելստի կամ գրադարանային ցորսի, գրախանութի, գրքի տպագրության եւ տարածման գործին։ Ցավոք սրտի դա բացական է մեր պետության կառուցվածքի մեջ, որը քսի հերուստատի տողը իմ խոսքերը ծայմ բարբարո անապատի չելսի, ես պետք է բերեմ կոնկրետ մի քանի փաստեր։ Ամենավին պատիվ չի բերում հին մշակույթ ունեցող, մարավանդ գրի հետ գործ ունեցող մի ժողովրդի որ վերջին 18-20 տարիներ ընթացքում Հայաստանում գրեթե պետք է ասել, որ փակվեցին գրախանուտների երևի 90%-ից ավելին։ Մեկ փաստ ելեմ միան Երևան քաղաքում գույություններ 60-ից ավելի գրախանուտներ։ Այսօր ընդամենը գույություն ունի մոտարած 1 տասակ կամ մի փոքր ավելին։ Volontner՝ դեռ զարգացած են շատ փոքրիկ տարածքներում։ Գիրքը այստեղ նույնիսկ չի ծուցածվում, բարձրավես խեղտվում է, բարձրավես կորում է նոր գրականությունը։ Հա իհարկե այդ տեսակից պատիվ չի বেরում այնպիսի մշակույթ ունեցող, գրիհետ գործ ունեցող մի պետության, որը որի ժառանգորդ այսօր որ մեր երրորդ հանրապետությունն է։ Այստեղ մեր անելիկը պետականորեն բացառիկ շատ է, բայց ցավոք ծրտի պետի ասեմ դերևս թափը այդու որտե՞ղ կատարող աշխատանքները քիչ են։ Երկրորդ փաստն արժեմ հանրապետության գրեթե գրադարանների մեծ մասը, մեծ մասը շատ խարխուլ վիճակում է գտնվում, գրքային ֆոնդերը աղետալի վիճակում է մեծ մասը գտնվում։ Փակվել են գրեթե յուղական գրադարանները, գույցուն չունեն, կենտրոնացված է մարզային գրադարանները, որոնց բարձր որ գյուղերից մարսք չեն կարող գալ գրադարանից ծանոթանալ գրքերին չի կարողացան ճիշտ կազմակերպել այս գործընթացը ես պետք է ասեմ մեր pedakan կառույցերի pedakan իշխանական իշխանական աթորների պաշտոններով գրաված անձնավորությունների բացթողում net թերությունները որ նորից ես պետք է շեշտեմ որ ինչեր հիմա այլ դա շարունակվում է ասեմ նաև հետեւյալը մեր գրադարանները բացառությամբ այս տարի Հանրապետության ազգային գրադարանից եւ գրապալատից չի ստանում ոչ մի գրադարաններ չեն ասում պարտադիր օրինակներ։ Գոնե նախկինում պարտադիր օրինակների քանակ եթե չեմ հասնում 40-45 օրինակեր։ Ել չեմ խոսում որ այդ երկերը գյուղական գրադարաններ գնան, մարզային գրադարաններ գնան։ Փաստորեն մեր այս 20 տարվա ընթացքում մեր ժողովրդի ժողովրդի գերակշիռ մասը տեղյակ չէ Հայաստանում հراثակող գիր և գրականություն։ Նույնը կարելի ասել լրատամիջոցների։ Մեր թերթերն աշխարհ տպագրվում են 3000-ից 5000-ի սահմաններում եւ հիմնականում սպառվում են Երևան քաղաքում։ Իհարկե, մարզերում գրեթե ծեռքարկացուց չկա գիրք ստացող կարդացող գույություն չունի։ Հա, սա պատիվ չի {}) այս տեսակետից, իրող մեր հանրապետության հայ ժողովրդին Հայաստանի Հանրապետության։ Եթե չեմ սխալվում, Երևանը Շերեփուկ պետություն է կբնորոշվում որպես։ Որտեղ ամեն ինչ կենտրոնացած է ፓստորին Երևանում։ Ճիշտ է, ես իմ աշխատություններից 1-2-ում այդպես հարաբարոգական հոդվածներում նշել եմ, որ Երևանը կարելի է համարել Շերեփուկ պետություն որովհետեւ եւ մարզերը գյուղերը գողություն չունեն ամեն ինչ կենտրոնացրել ենք միայն Երևանում մեր բուհերը տեսեք ամեն քայլափոխին ամեն փողոցում մի բուհ կարող են տեսնել տնաբույս այսպես ասած բուհեր որոնք իրան Այո տնաբույս կարելի է այդպես բնորոշել որովհետեւ այսքան բուհեր ունի էլ Երևանում հայաստանում շատ շատ է պետք է ասեմ բուհերը ավարտած մասնագետները աշխատանք ունեն ոչ միան իրենց մասնագիտությամբ աշխատելու առ հասարակ նույնիսկ բարձագուն կրթությամբ պաշտոնավոր որոք աշխատանքներ գտնելու սա իւրս չկա կար չկարքավորված խնդիրը մայս ցույց ունեմ որ ժամանակը դա ժամանակի մաղով կանցնի եւ կկենտրոնանան կա բուհերը կենտրոնացման եւ իւրո ոչ բոլոր հնազնավորութներին պետք է որ բարձագուն կրթություն ստանան այն որ կանգնում է արեւտեի սերանի շուրջ արեւտուրը ան մի ոչ կյանքի ընթացքում նրան նույնիսկ միջնագար կրթության նա եսպես ասած կրթությունն բավար է բավարար է եւ պետք է չէ որ իրենք նաեւ միջոցներ ներդնեն իրենց ազնական միջոցները պետական ծառայությունը իր հերթին կրթի եւ արժունք չկարողանա ստանալ նաեւ եթե խոսքը բացվեց ասեմ նաեւ այսօր հայաստանի պետական դեմասնավոր ու բոհեր ավարտած շատ շատ 7000 մասնագետներ արտահոսք ուղղները արտահոսք կա դարձում են իր արցունքը իրականացում <հիլազյաց>։ իմ հարաբարակա հուսական աշխատանքներից մեկում ես հարաբարակել եմ եւ նշել եմ հետեւյալը Հայաստանը կարծեք թե այսօր դարձել է մտքի հարկատուի երկիր։ Մենք դարձել ենք մտքի հարկատու ժողովուրդ։ Մեր մտքը ստեղծում ենք, պատրաստում ենք Հայաստանում, սակայն դրա արցունքը մենք տալիս ենք այլ պետություններին։ Սա եւս ղերքնքիրը պետք է այդ լուստամ պետական այդերը նախարարական նախարարությունները ուշադրություն դարձրին։ Պարոն Այվազյան ամբողջ 1 տարվա ընթացքում մեր բոլոր գիտնականները, հատկապես երիտասարդ գիտնականները բարձրացան ու էին պահանջում էին գիտության ֆինանսավորման ավելացում, սակայն սա ընդ էլ այդպես էլ չշարժվեց։ Պայքարը կար, հստակ պահանջը կար, սակայն պետական մակարդակով հոգածություն կարծես թե չկա։ Ինչո՞վ է դուք առհասարակ սա պատմում։ Շավալի փաստը նորից ես գալիս եմ այն եզրակացությանը, որ այստեղ պաշտոնամոլությունը Հայաստանում երկխնդիր է դարձել, ը չգիտեմ, падգամավոր դառնալը պաշտոններ գravelը դարձել է այսպես մրցավազքի մարձ, նման մի բան, որովհետև, որովհետև մեն ան այդ պաշտոններից օգտվելու օգտվելու ը պահանջ է կամ կարիքն է նրանք հազգում պատասխանատվություն երբեք չեն ազգում մենք չենք տեսել որ ասենք վերջին այս տարիների ընթացքում թե՞ դու 10 15 20 տարիվա ընթացքում ցախողած նախարարները այս կամ այն բանակավարի նախարարները pedakan pashtonianerը չգիտեմ որ որբիսի pedagakan այսպես ասած պատասխանատվության յենթարկեն իзда իր հերթին բերում է սովորություն է դառնում դաս մարտա անպատիժ են մնում անպատիժ են մնում բնականաբար եւ ոչ հոգ այն մտած ծերունդը որ տեսնում այսօր դպրոցականը տեսնում է բնականաբար ինքնն էլ աճքը տեսածից է սովորում տեսնում եւ նույնիսկ 7000 մասնակիցներ նույնիսկ շարնակում են այդ այդ ողությունները ես չեմ ուզում գովաբանել խորտան իշխանության շատ-շատ կողմերը, կա շատ դերություններ կային բասկային շատ դրական, այսպես ասած, ընդունված կապկ և կանոն, եթե որևից է մի մասնագետի ինչ որ առաջ խաղացում պետք է, կ педагоգական պաշտոններն է, նա ներքին օղակները պետք է անցներ Անսելը, ասենքա, փորձ ձեր կբերեր, պետական կարուցվացքին ցանոթանալ, պետական մտածողություն ունենալ, նոր մի ովերից ովև է բնակավար բնակավար կարողանա ղեկավարել։ Ցավոք, սրտի աշխմանը մենք չենք տեսնում, եւ դրանից է կախված այս բոլոր թերությունները այդ ցում ղրկի գրադարանի եւ այլ եւ այլի հետ։ Պան Այվազյան, եթե վերադառնանք էլի ղրկի, ունտանապես UNESCO-ի կողմից Երևանը ղրկի միջազգային մայրաքաղաք հռչակելու այս կոչմանը։ Բոլոր բացերը նշեցիք այ իսկապես առիթ էր ունենին կոբելյանական տարի մի հատ նորից վերարժևորելու եւ վերակազմակերպելու այս ամենը artyog որովևէ մտածում տեսնում եքի նկատի ունեմ մշակույթի նախարարության հետ ինչ որ պայմանագրեր կան ինչ է կանում ծեր mass-ով ինչ նորություն կա եւ միջոցառումների առումով արդյոք ցանո թե դև իսկապես պահաճ էր որ մի քանի գրախանուտ գոնե այս պահին բաց էին լուսալիներ իսկապես դրական հայկեր կարելի էր ամեն պետական ծրագրերի ցավոք ցանո ծի մեր ուտին կան այդպես ցարագրել ես ամիսներ առաջ լսել եմ որ աշխատուի նախարարությունը Երևանի քաղաքապետարանը չգիտեմ որքան է ստուգած ինչ որ պետք է ասեմ նախաթասել են որ Երևանում ասենք կրպակային գրախանութներ այդ ամբողջ տարվա ընթացքում չգիտեմ որ ամուսանից դա կարող է գործեն բավականին կրպակային փոքր գրախանութներ լինեն տարածվի գրքի արևտուրը գրքերի ներկայացումը եւ այլն Եթե դա լինի անշուշտ շատ դրական կլինի կանդրադառնալ դրան այնուհետև մենք միջազգային առումով եւ որ բազմաթիվ հույներ պետք է լինեն ադրյեսեմ ընդհանուրում անպայման մասնակցելու գրքի միջոցառումներին որ եթե չեմ սխալվում աշխտոնական բացումը Հայաստանում պետք է լինի ապրիլ ամս, ամսին որըսի մենք տեսնենք իրոք խորը դարերից եկող գիր սեր ունեցող գիր ունեցող մենք պսասեմ ժարգապատկերային, գիր, սեպագիր, հետո մես եվրոպյան գրերով վիմագիր, ձեռագիր, գիրք, տպագիր գրքուն գիր այսօր ժողովուրդը տեր է։ Ին ունեցածին, ունեցածին հասարակակերի փոփոխման ժամանակ չի կորել այս մշակույթը։ Այսօր եթե օտարերկրացին գա Հայաստան, ինչ են ներկայացնելու նրան։ Ինչ ունենք ներկայացնելու։ Բացի մատենադարանից, հին ձեռագրերից ինչ ունենք։ Ինչո՞ւ, ինչո՞ւ ունենք։ Բավականին շատ բան ունենք այ հնադիպ գրքի վերաբերյալ։ Պետք է ասեմ, հետեւյալը այս ժողովրդային եզակի գրատպություն ունեցող հնադիպ գրքի մասինը խոսքը մեկն է որը 1512 թվականին առաջին արտադագիրքը տպագրվեց մեгаհակոբ մեгаպարտի կողմից եւ պետք է ասեմ ոչ խորհրդային միության նախկին ժողովրդների մեջ հայաստանը միակն է հնադիպ գրքի 500 ամյա, այսպես ասած, պատմություն այսօր միակ ժողովուրդն է, որ այդպիսի հնույթ ունի։ Եվ հնաթիպ գրքի mass of թվականակով, նաև Հայաստանը զիջում է միայն թվականակի առումով Ռուսաստանին։ Մնացած ժողովուրդներ այսպիսի հնաթիպ գրքի տպականակներ չունեն։ Ես որ կար հաշվություն ես, եթե քի դավաճանում 1512-ից 1700 թվականների ընկած ժամանակաշրջանում մենք ունենք 178 կարծի 178 անուն տպագրված գրքեր այդ իսկ քանակ ոչ ոք չունի բայց ասեմ նույն հետեւյալը այ հնատիպ եւ նորագույն գիրքը որ 1780-ականներն է 800 աշխարի 10 երկրներում է տպագրվել դա պետք է եթե վարկենք առաջերտին Իտալիա է, չգիտեմ Ֆրանսիա է, Ռուսաստան է Թուրքիայի եւ Ալևան 105-ը տպարաններում տարբեր երկրների տպագրվել են հայ հնաձիպ եւ նորագույն գրքերը։ Սա մեծ ժառանգություն է։ Վերջերսան տարվա ընթացքում ինչ ժառանգություն ունենք։ Ինչ կա այս առումով։ Անկախության ընթացքում ինչ ենք տպագրել, արդյոք կարող ենք մրցել որևէ երկրի հետ։ Մեր գրողները բարձրացնում են թարգմանական գրականության խնդիրը։ Այսօր եթե Իտալիացին, Նորվեգացին, Գան ինչ ենք ցույց տալու, նրանց իրենց լեզվով որևէ տպագրություն գրեթե չկա։ Այո, այո, մենք թարգմանչական հանրարհեստին հանդրադարձակնույր դա եւս ցավալի խնդիրներից մեկն է եւ քորթային իշխանության տարիներին մեր գրողները բազմաթիվ իրենց ստեղծագործություններով են թարգմանում կամ մոտալեզուս բավականին թարգմանչական գրականություն ենք անում եւ են, դա գալիս է ես պետք է ասեմ հետեւալը դեր հին հին դարերից գրքի մասին կան շատ հետաքրքիր բաներ որ համառում են օրինակ ռամզես 2-րդի ստեղծած գրադարանի գրքերի հավաքածուի մուտքի վերևում քանդակված էր հոգու հոգու գրادرան կարծեմ եւալ այսպիսի բազմաթիվ բաներ կան արված այսօր եթե այսպես ասած վայրեժք ապրեց անքում ապրեց նայու թարգմանական գրականություն բայց վերջի տայիններ մենք տեսնում ենք մի արդեն սկսնող թարգմանական գրականություն եւ հայերենեց օտալեզը օտարնից հայերեն պետք է ասեմ նաեւ նպատիվ չի ելում 500 ամյա տպագրական փորձ ունեցող երկրին կամ ժողովրդին որ այսօր Հայաստանի Հանրապետությունում լույս են տեսնում բազմաթիվ գրքեր հազմաթի գրքեր են լույս տեսնում, չի նշվում գրքի տպագրված օրինակների քանակը։ Նույնիսկ չի նշվում տպարանը, որտեղ տպարանը տպագրվել։ Ինչեմ դա ասում, որովհետեւ, տեսեք, մենք հնաթիպ գրքի մատենագրությունը, որ կազմել են մասնագետները եւ այլ եւ այլ, մենք չգիտենք մեր հնաթիպ գրքերից, ասենք, այս ավետարանից, չգիտեմ, այս աղօթագրկից քանի օրինակ է տպագրվել եւ այսուр քանի օրինակը մենք հայտնենք։ Եվ ես բացական երևույթ է սա որ պետք է հաշնակվում է նաև որը ցավոք սրտի խորտան իշխանության տանիցի բան չկար գոյություն չունել բացի այս բարձրթող վիճակի մեջ մեր ղեկերելույս են տեսնում առանց սրբագրիչների բազմաթիվ տարած խալներով, բริպակներով եւ այլն-այլն։ Սրանք պետք է վերացնեն այս ազատությունը, որ տրվեց մտքեին, գրքին, չգիտեմ, բոլոր մեր բոլոր pedagogical կառուցվածքներում, ես կարծում եմ, որ ընդքան էլ ճիշտ չհասկացանք, ça ինչ է նշանակում։ Ամեն ազատություն չի, որ պետք է գործողության մեջ դնես։ Ամեն ինչ ազատությունը գործելակերպը պետք է լինեն շրջանակների, շրջանակերوں որտե՞սի կարողանանք մենք այսպիսի բաներ չհատարակել, այսպիսի բաներ։ Ես նշեմ նաեւ որ Այսօր Հայաստանի Հանրապետությունում անվանական Արումով ավելի շատ նույնիսկ քրկնակի, նույնիսկ ասեմ, երրակի չափ քաղաքացիական ըտպակարում, թերթամսագիրի ըտպակարում, կանստեղ որթան իշխանության տարիներին։ Ասենք դիցուք օրինակ ասեմ, հետեւյալը, եթե ասենք մեկ տարվա ընթացքում Հայաստանում տպագրումերի 200 անուն գիրք, տպականակները բartzը տպականակներին դրա մասին ի՞նչ է խոսքը։ Այսօր Հայաստանում տպագրվում 600 անուն գիրք։ 50 շատ փոքր տպականակներով։ Դրանք նույնիսկ ասացածի որ գրադարներ չեն մտնում։ Նույնիսկ Հայաստանում տպագրված արտադրանքը զգալի մասը երիտասամի մասը, որոնք հեղինական հրատարակություններ են եւան մեկ, երկ երկ զպածի, են 1-2 գրադարանից բացի, մնացած գրադարանները։ Այն այն ամեննույն լավ չի, որ 600 հեղինակ լիցենզայում իր դիրքը որքան էլ որ կան տպանակի խնդիրներ եւ այլն, ըստի դրական միտում չի։ Սա դրական մի կողմից դրական միտում է իհարկե ազատությունը մարդ իր ցեղագործությունը պետք է տպագրի եւ այլն բայց յյուս կողմը βασականային է որ այդ դրականի հետ միասին տպագրվում են բազմաթիվ այսպես ասած քոտան դրականություն եւ գերահաստական քրականության տեսակից եւ գիտական դրականության եւ մնացած այդպես որ երբեեի դեպք չի անցնում ոչ մի գիտական այսպես ասած կամ գերահաստական տեսանկյունից աչքիտակով վերացել են այսօր գրատարակության խմբագիր ասածը, սրբագրիչներ ասածները, այս բոլոր աճկերը ոնց որ ասում են, քաղաքանությունը հստակեցնելու, քաղաքանությունը ունելու բարձր մակարդակով ներգրավանելու գրողի, բանաստեղծի գիտնականի խոսքը, այսպես է ասել։ Սակայն կամենա կարևորը ազատությունը, պարոն Այվազյան, ազատությունը եւ դիվիզը գրակննում։ Այո, ես գրակնության կողմը չեմ, բայց պետք է լինի նաև ամբի երկրին գրակնություն։ Մարտիմանը ինչ է գրում։ Նույնիսկ այսօր Հայաստանում ունի այս հետեւականություն չկա, կարելի է հայ հանրապետության դեմ այսօր պետության դեմ մեր ժողովրդի դեմ հրատարական դրականություն ես ասպիսի 1 2 գրախոսականներ եմ հրաπαրակել օրինակ կարող եմ վերել մեկը որը ինչ ասեմ ձեզ ինչ էր վերնագիրը հայադարան 2 ցավալուն հաթորու pedakan այլերի մեր բոլոր նախարարությունների այսպես ասած ողջունեք խոսքերով եւ այլն բայց այնինչ որ վերաբեր մեր պետությանը մշակույթի խնդիրներին Զարմանում եմ, որ այս դիպրոցական մակարդակն էլ այսպեսին չէր կարող լինել։ Սակայն շքեղ հրատարակությունը ասացի Հանրապետության նախագահից սկսած մինչև, չգիտեմ, Հանրապետության բոլոր մարզպետներ, քաղաքապետների ողջունել խոսքը նપાસtoy եւ այլն։ Նույս մի կոնկրետ փաստն եմ ուզում վերել։ Գնացեք այդ հայադարանի երկրորդ հոդորը, որտեղ այդ, այդ մշակութային խնդիրները կան եւ այլ առիինը բարձ հերախուսա գիրք է հասնել կառավարության, չգիտեմ, նախարարությունների արցախի եւ այլոց։ Արտաշատ մայրաքաղաքի մասին խոսում են եւ նշում են, որ այսօր Արտաշատ մայրաքաղաքը այսօրվա Արտաշատ մարսկենտրոնն է, որը ընդամենը 1828 թվականին է հիմնադրվել։ Այսպեսի անասելի բաներ կան որ ժարմանում ես ոնց կարելի այսպիսի, և, այվ, այվ, են, այվ. Ա, իսկ, ենում, է էսպիսի Բանայազյանը ինչպես է կմտնում այն խնդրին որ հերինակը գրում է գիրք կեղծ անունով ու այդպես էլ չենք իմանում ով է իրական հերինակը։ Ի նկատի ունեմ Հանրապետության 2-րդ նախագահի մասին մի քանի հատոր գիր գրվեց։ Խմբագրական ավիկ Իսահակյաններ գրել, բայց Մարտամատունն որևէ մեկը չի ճանաչում։ Ոստեության սա կեղծանուն է։ Ոչ, ոչ, ոչ։ Մարտամատունն կեղծանուն չէ, իր անունն ազգանունն է եւ հերինակը ես անձամբ ճանաչում եմ մե բարեբախտաբար գիտեմ իր անուն ազգանունը գերտանուն չէ կարող են քաղաքան ստեղծագործությունները լույս տեսնել նաև գերտանուններով դրա խնդիր չեմ տեսնում դրա մեջ բայց պետք է լինեն խոսքի գիտակցված մոտեցման եղանակով ներկայացնում այլապես դրանք քան ցարայի քաղաքականություն դրանք աղբինական մի բան են դառնում այսօր այստեղ դրած վաղ աղբաման ներկած եւ պատմի չբերում գրավոր խոսքի մանավան բանավոր խոսքի մեջ մենք կարող ենք ինչ որ սխանել Tolerance-ով նա մեր ես հարցազրույցի ընթացքում կարող ենք բառը դեր ինչ օգտագործել եւ այլն բայց եթե որ դա այդ խոսքի գրավորի վերածում դա պետք է լինի Առավելագույնս ամթերի, առավելագույնս ինչու՞, որովհետև այդ կարթումը եւ գիտնական է, եւ արշակերտ է, եւ դիպրոցական է, եւ սանող է, այդ տեղից նաեւ տեսողական հիշողությունը իր մեջ մնում, նախադասությունը կազմելու, բառը գրելու եւ այլն։ Այնպես շատ զգույշ պետք է լինեն գրավոր խոսքի նկատմամբ։ Նաեւ չափազանցություններ չեն լինեն, հա՞։ Ահա, ճապազանցուններ, այսինքն, չգիտեմ, դիրքը որ ասացին, ներցել էիք թե չէ։ Դա, եղ եղ, դա եղ, հադայի, այո, խոսքը ամատոնու գրքի մասն է, խոսքը։ Այո, ամատոնու խոս, հատորներից մեկի։ Հատորներից մեկի, ես մի թերթ եմ չեմ կարծացել գիտեմ, բայց մակարդակը այդտեսին պետք է շilí լինի եւ արասարակին մանզնական, եթե կարծիկը հայտնեք կամ հելոստադիտողը ուզել իմանալ այսօրվա մեր նախագաների վերաբերյալ այ թվում պետք է ասեմ Լևոն Տեր-Պետրոսյանի վերաբերյալ եթե չեմ սխանում արտուր Բաղդասարյանը նրա նախագահական շրջանում հրատարականի փոքրիկ դեր դրանք հրատարականել են նրանց վերաբերյալ այս պահին Պետք է ի՞նչ գիտեք ի՞նչ, պետք է կամ ասենք Ռոբերտ Քոչարանի վերաբերելով, այո, մեր Հանրապետության նախագահն եղել դրական աշխատանքներ ունի, նայեք կամ բացական բաներ, սակայն դա պետք է ժամանակը որոշի։ Գիտեք ի՞նչ կա, ժամանակի այս բանով պրիզմայով անցնի եւ հետո Բայց այսօր կարող են մեր իմասերժ Սարգսյանի մասին գրել, չգիտեմ, մյուսի մյուսիլ, պետք կլինեն այսպիսի արժշտ ծառայություններ մատուցել քաղաքականությանը, մատուցել դիտությանը եւ քաղաքանությանը։ Ժամանակը կգա, այո, բոլոր գործիչների եւ դրական աշխատանքները կգան հաստեն, եւ բաստականները կգան հաստվեն։ Եթե ես օրնական զան, ես լինեի մեր նախարանների փոխարեն, երբեք ես ինձ ցույց ետա այդ բیسی գրքեր հրատարակելու համար։ Thinkwise բացական է, թե մտածում մտածելու ձևը, pedagogical մտածողության խնդիրը, որ մարդիկ պետք է ունենան։ Քաղաքական pedagogical գործիչը պետք է շատ ճանաչկշիր դնի։ Նրան կոգնիտիվ թված մի փոքրիկ սխալ ավելին է pedagogical ժողովրդի համար, քան թե սովորական մահկանացուների զարած թված սխալները, որոնք կարող են շրջանակի վրա ազդել, բայց pedagogical գործիչը իրավունք ունի այսպես ես զարմանում եմ նաև մեր մամուլո կամ հերուստա անկերություններում ᱛով pédagogական գործիչներ ինչ ուզում ասում խոսում են ո՞նց ուզում ասում խոսում են ի՞նչ կարելի pedagոգի համար պիտի լինի պատասխանատվություն պատասխանատվություն դրա պատասխանատվություն լինի բարձր լինի պահանջ լինի Գույցունչուն էս բանը, դա շատ ցավալի բան է, հա մակարտակի խնդիր է, այնպես որ ուսուսանելու բան չէ, բոլորը Բարսաղում կը արծության, չգիտեմ, պաշտոնատար անձին են իրենք պետք է հասկանան։ Դա մարդ ու կերպարն է, որ ինքն է ստեղծում իր կերպարը։ Պարոն Այվազյան, հաղորդում մոտենում է ավարտին, սակայն Կուզենայի վերջին հարցովը ամփոփենք դարձյալ, հա, 2012 թվականը Գրկի Մայրաքաղաքի առումով։ Գիտեմ, որ ինչ որ բան էլ դուք եք պատրաստել Գրկի Մայրաքաղաքին ընթարակը, բացեք ճակերտները Ղարաբաղի բար պետք ասեմ հետեւի հала գրքի 500-անոցի վերաբերալ ես մի հայ հնաթիպ գրքի տպագրության վերաբեր մի բացահայտում առաջի կայում եւ տպագրվի եւ դա մեր անկազմակերպությունը որտեղ ես աշխատում եմ դա մշակութային ակադեմիան Պադմա մշավուտային արխիլոս թանգարանների եւ Պադմական միջավայրի պահպանության ծառայությունը նրանց գրիֆով պետք է հրատարակվի այդ 3 լեզվով՝ հայերեն, ռուսերեն եւ անգլերեն եւ միան այդ գրքի վրա վերաբերալ նախատեսել են որբիսի ծուսանձ կազմակերպեն հետեւյալները։ Դրա եզակելինելու խնդիրը հետեւյալն է։ Մենք ունենք նաեւ գրքեր շատ, այդ նաեւ 1680 թվականին վենետիկում տպագրված ավետարանը թղթի վրա տպագրական եղանակով տպագրված է սակայն տպագրությունից հետո մանրանկարիչը ծաղկողըoverline բարեբախտաբար անորա հայտնի է ղազար դպիրը այդ ավետարանը թղթի վրա 530 էջի ծամաների չափ տպագրի գիրք է եւ սկզբի մասն տեղադրել է 12 տերունական պատկերներ մանրանկարներ և համաբարբարներ 7 հութ հատ կարծեն եւ 532 էջից մանրanakարել է 280 էջը լուսանցազարթեր, գլխազարթեր եւ բազմաթիվ աշխատանքներ իր տեսակի մեջ մեր հնատիպ գրականության մեջ այսպիսի օրինակ առանց ոչ մի համ հրատարակված գրական գիտական գրականության մեջ չկա սա եզակի է սա դայներ առաջ եը բախտեմ ունեցել հանդիպելու այս Հունաստանում մասնավոր հավաքածույց ունեցած մի անձնավորության մեջ բարևախտավոր բոլորը լուսանկարելեմ Էջերը եւ այսօր պատրաստելեմ հրատարակության փոքրիկ դիտան հնարամարջելի մի աշխատություն եւ ներառելով մանրanakարշակ մանրanakարված բոլոր էջերը Հա կարծում եմ, որ գրատպության падմության համար եզակի բացահայտում կլինի, որը կներկայացնենք։ Ձեր հերոստակայաններ պաստորեն առաջիննն է, որ այս լուրը հաղորդում է մեր հայնագիցներին, հուսանք որ առաջիկայում մի քանի հասանտասում տպագրությունը կլինի, mm -hmm. կազմակերպենք։ Միան հենց այդ դրքի մանանկարների եւ լուսանցազարդերի ծուսահանդեսը եւ պատրաստում եմ դրա երկրորդ պարագա և ըստ այն նույն հավակացույց 10-րդ դարի 4 ավետարաններ, ըստ ընդ Զերագիր եւ երկու արծաթյա գազմեր, որը դարձավ նորահայտ են իրենց մանրարարական արvestով, հաշտակարներով եւ այլ եւ այլն։ Այս դարաշրջակայում ահագին arachic-այում անելիքներ կան դեր։ Անելիքներ կան, քնտրիները միան ֆինանսական խնդիրներին եւ եթե աճակցություն լինի, ես բոլոր քան չները կլինեն, բայց ամենից դեպս 1680 թվականի ավետարանի ប្រագա անպայման լույս կտեսնի եւ դա կարծում եմ Իշատ, շատ շատ մասնագետների շրջանում գրքի տպույտը այդ ոչ միայն հայերի ուսումնասիրության համար հետաքեր աղբյուր կլինի ասեմ որ դա մերում է այն փաստը որ փաստորեն ծրագիր գրքի տպագրության գուտենբերգյան տպագրությունից հետո որ գրքերը տպագրվում էին փաստորեն զուգահեռաբար նաև հայերեն ծրագրգրքերը էին ծրագրեր էին ստեղծում իր ամթու մինչև 1800-ական թվականները վերջինը մենք ունենք 1828 թվականին բայց զուգահեռ Եր, զարագրական գրքի ստեղծման արվեսները նաև անցել է եւ մնացել է տպագիր գրքի վրա։ Սա եզակի օրինակներից մեկն է, որ ասենք նաև մանրակրկիտական բաներն են, արված, աշխատանքի արված։ Այդ տեսակից կարծում եմ, որ հետագա դժվարություն կլինի։ Շնորհակալություն, պարոն Այվազյան։ Ես նույնպես շնորհակալ եմ, հartsadrutyun t'unelov hamar։